Var Mirzoyan artan mi kani amisen tanume Hayastan Türkiye karkavurman gortun tatı. Aşırcan akum mi kani handi pum mer hatuk bana gnas nerne nunetel duki evet şupum nere kunetel Türkiye'yi gortun kerneri het. Yev het akrkire te aşbahin inç karogen kasel vur pulu me gortun tatı inç orban teri çarvele te voj. Artık artık nerunen te voj. Yev artık havana kane kamarum vur araçkayım hanara vur handi pum teri unena Hayastanum kam Türkiye. Շնորհակալություն Տիկին Ղազեն, անկեղծ ասած, ես գուցե արդարացիորեն, գուցե ոչ, գուցե եւ անհիմն ընկերպով, բայց այդքան մեծ կարեւորություն չեմ տալիս հանդիպման վայրին։ Ես չեմ բացառում, որ ինչ որ պահի, երբ որ գործընթացը արդեն շոշափելի հաջողություններ սկսի արձանագրել, այդպիսի հանդիպումներ լինեն նաեւ Անկարայում եւ Երևանում, ինչու ոչ։ Այս պահին կարող եմ ասել, որ ցավալիորեն, որքան էլ որ վերբալ մակարդակում եւ հանրային խոսքի մակարդակում ասվում է, որ գործընթացը առանց նախապայմանների է, այնուամենայնիվ մեր թուրք գործընկերները որոշակյորեն սինխրոնացնում են այս գործընթացը Ադրբեջանի հետ մեր ունեցած գործընթացի հետ կամ նարատիվի մաս են դարձնում դա, անդրադառնալով իհարկե կրկին հանրապետության նախապայման չդարձնելով, ուզում եմ եւ սա իհարկե կառուցողական հավելյալ արժեք չի հաղորդում գործընթացին եւ ավելի կառուցողական չի դարձնում մթնոլորտը։ Քննարկումները շարունակվում են այս պահին, որևէ էական շոշափելի արդյունք ցավոք սրտի չկա, հուսով եմ, որ առաջիկայում կկարողանանք այդպիսի արդյունքներ ունենալ։ Կարող եմ մեր կողմից վերահաստատել, որ մենք հաստատակամ ենք եւ անկեղծ ենք մեր հրապարակային հայտնած դիրքորոշման մեջ, մենք հետաքրքրված ենք այս սահմանի բացմամբ եւ հարաբերությունների հաստատմամբ։ Եվ կուզեինք նույնը տեսնել նաև թուրքական կողմից, ես արդեն ասեցի, եւ ադրբեջանական նարատիվ, եւ նաեւ օրինակ, չգիտեմ, Թուրքիայի արտգործնախարարի զանազան ժեստերը եւ այլն չեն նպաստում այդ գործընթացին։